50-ականներին կառուցված Բագրատաշեն Սադախլո կամուրջի փոխարեն կկառուցվի նորը բարեկամության կամուրջը, որը կմիացնի Դեբեթ գետի ձախ և աջ ափերը, երթևեկության նոր և ազատ հնարավորություններ ստեղծելով։ Արմենուհի Մինասյանը ամբողջացրել է Հայաստանի կառավարական պատվիրակության Վրաստան կատարած այցի բոլոր հետաքրքիր մանրամասները։ Այս վերջում այդ հերթերի, այդ քաշքշուկների խնդիրը ահագին նորմալացել է, կարգավորվել է։ Սենց մնա գոհ ենք, շնորհակալ ենք։ Նորմալ է, ասենք, իրանք ամեն ինչ օրենքով ավել ոչ մի բան, էլ է։ Ասենք արագ անցնել է բան, ավել հետաքրքիր է կանցնել Ռուսաստանում, ստեղ որ անցնում ես, գնում ես, ընդ է հերթերը սպասում, ասենք արագ են աշխատում։ Ընդամենը մեկ ամիս առաջ Հայաստանի և Վրաստանի վարչապետերի միջև կայացած երկխոսության շնորհիվ Լարսի անցակետի աշխատաժամանակը երկարաձգվեց 3 ժամով 3:18-ից մինչև 3:21-ը։ Նախորդ շաբաթ, երբ Հայաստանի կառավարական պատվիրակությունը աշխատանքային այցով Վրաստանում էր, սահմանային անցակետերի աշխատանքը բարելավելու հարցը դարձյալ ուշադրության կենտրոնում էր։ Լեռնափոխադրումների այս թե շրջանում Դարյալի անցակետի անխափան աշխատանքի կարևորությունն ավելի է մեծանում, պայմանավորված գյուղմթերքների արտահանման ծավալների աճով։ Հայաստանի և Վրաստանի վարչապետերը հուլիսի 27-ին վրաց-ռուսական սահմանին տեղակայված Դարյալի սահմանային անցակետում էին տեղում ծանոթանալու կառույցի աշխատանքներին զրուցելու աշխատակիցների հետ։ Ինչ խնդիրներ են ունենում Վրաստանի տարածքով Հայաստանից Ռուսաստան մեկնող մեքենաները, որքան ժամանակ է անհրաժեշտ փաստաթղթերը զննելու ու համապատասխան ընթացակարգերն անցնելու համար։ Վարչապետերի շրջայցը անարդյունք չմնաց, կողմերը պայմանավորվեցին վրաց-ռուսական սահմանի Դարյալի անցակետի աշխատանքը երկարացնել ևս 3.5 ժամով, այսինքն վերջին մեկ ամսվա ընթացքում 6.5 ժամով։ Բացի այս նոր պայմանավորվածության համաձայն, անցակետը կգործի վաղ առավոտից մինչև կեսգիշեր, 5:30-ից մինչև 24:00։ Վրացական անցակետում հայկական բեռնատարերի խցանումները հասցնել նվազագույնի հայ-վրացական իշխանությունների համար նպատակային է դարձել։ Գյուղմթերքի տեղափոխման հետ կապված, ուրեմն մենք աշնանային ևս մեկ կարևոր փուլ ունենք, որպեսզի կազմակերպենք, որ հայկական բեռները ուրեմն հնարավորինս անխոչնդոտ անցնեն այդ սահմանը և կարողանան ուրեմն անվտանգ երթևեկել այդ հատվածում, և քանի որ այդ բեռները նաև նախատեսում են տեղափոխման ուրեմն սառնարանային ռեժիմ, և ամեն ժամը ըստ էության ազդեցություն ունի այդ ուրեմն ինքնարժեքի ձևավորման համար, սա ևս շատ կարևոր էր։ Հայկական կողմը համագործակցում է նաև ռուսական իշխանությունների հետ, որպիսի Լարսի հատվածում էլ գործի առանձնահատուկ ռեժիմ հայկական բեռնափոխադրողների համար։ Քանի որ մեր բեռները այսուհետ Եվրասիական տնտեսական միության բեռ են համարվում, նրանք պետք է ունենան որոշակի բացառություններ ընթացակարգերի իմաստով։ Հայ-վրացական հարաբերություններում վերջին մեկ տարում իրավիճակ է փոխվել, արձանագրում են վրացագետները։ Ակտիվացել է միջկառավարական համագործակցությունը, հաճախակիացել են հանդիպումները, շոշափել են փոխգործակցության արդյունքները, սկսած նրանից, որ Վրաստանը Հայաստանի համար ազատականացրեց վիզային ռեժիմը, հանելով մուտքի ելքի սահմանափակումները, որը պատրաստվում էր կիրառել 2014-ի սեպտեմբերից, վերջացրած թարմ պայմանավորվածություններով, որոնք ձեռք բերվեցին Հայաստանի կառավարական պատվիրակության Վրաստան կատարած վերջին այցի ժամանակ։ Այսօր կարող ենք արդեն արձանագրել, որ հայ-վրացական հարաբերությունները հասել են այն մակարդակի, որ երկուստեք պատրաստակամությունը կա, ցանկացած խնդիր կամ խոչընդոտ դրանց առաջանալու դեպքում շատ արագ և կազմակերպված լուծումը տրվի այդ խնդիրներին, և հատկապես հարցեր, որոնք հրատապեն, և այս վերջին այսպես իրադարձությունները հենց դա են փաստում։ Վրաստանը Հայաստանի համար առանձնակի կարևոր երկիր է, Վրաստանով է անցնում միակ ցամաքային ճանապարհը, որը մեզ կապում է հյուսիսային աշխարհամասի, մասնավորապես Ռուսաստանի, Հայաստանի ամենախոշոր տնտեսական գործընկերոջ հետ։ Բեռնափոխադրողների համար ստեղծել նոր պայմաններ, դրաստել սահմանային անցակետերի աշխատանքը, պարզեցնել ընթացակարգերը, ապրանքաշրջանառության համար սահմանակետերում բարենպաստ պայմաններ ստեղծելու ուղղությամբ վերջին շրջանում տեսանելի աշխատանք է կատարվել։ Վրաստան կատարած վերջին այցի ժամանակ տնտեսական, ինչու՞ չէ նաև քաղաքական առումով շատ կարևոր մի հարցի շուրջ էլ Հայաստանի և Վրաստանի վարչապետերը համաձայնության եկան։ Օրակարգ է մտել հայ-վրացական սահմանին կառուցվելիք բարեկամության կամրջի շինարարության հարցը։ Խնդիր է դրվել արագ ժամկետներում սկսել շինարարությունը։ Սահմանային անցակետերի արդիականացումն ուղղակի անհրաժեշտություն է ստեղծում նոր պայմաններին համապատասխանեցնել, այսինքն արդիականացնել նաև ճանապարհային ենթակառուցվածքը։ Քանի որ թողունակությունը այդ ուրեմն անցակետի անգամներ անգամ կաճի, բնականաբար պետք է նաև համապատասխան սպասարկում լինի ենթակառուցվածքի ոլորտում։ Այդ կամուրջը, 5 կամուրջը, որը այս պահին գործում է Սադախլո-Բագրատաշեն հատվածում, հնարավորություն չի ունենա սպասարկել այդ ինտենսիվ
երթևեկությունը, քանի որ նա կառուցվել է 50-ական թվականների վերջին և արդեն չի համապատասխանում արդի պահանջներին։ Բարեկամության նոր կամուրջը, որը կմիացնի դեպեդի աջ և ձախ ափերը, երթևեկողներին հնարավորություն կտա օգտվել լայն արդիական ճանապարհից։ Վրաստանը Ռուսաստանին կապող մայրուղու այն հատվածների հարցը, որտեղ մշտապես սողանքների քարաթափման վտանգ կա, նույնպես քննարկման թեմա է դարձել վարչապետերի համար։ Վրացական կողմը տեղեկացրել է, որ քայլեր է ձեռնարկելու ճանապարհահատվածն առավել անվտանգ դարձնելու ուղղությամբ։ Նախատեսում են իրականացնել ճանապարհի լայնացման, ինչպես նաև լուսավորման հետ կապված աշխատանքներ։